Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 74 Կարթա թվերը եւ ներկայացրու կարքային գումարելիների գումարի տեսքով 346415-ը հավասար է 300000-ին գումարած 40000 գումարած 6000 գումարած 400 գումարած 10 գումարած 5 32024-ը հավասար է 300000-ին գումարած 20000 գումարած 20 գումարած 4 32635-ը հավասար է 30000-ին 30, գումարած 2000 գումարած 600 գումարած 30 գումարած 5։ 215623-ը հավասար է 200000-ին գումարած 10000 գումարած 5000 գումարած 600 գումարած 20 գումարած 3։ 520001-ը հավասար է 500000-ին գումարած 20000 գումարած 1։, -գումարած 1

Թվի տեսքով ներկայացրու միայն այն գումարները, որոնք տրված են Կարքային գումարելիների գումարի տեսքով։ Երկրորդ եւ 4-րդ տարբերակներում ունենք 420 եւ 21000 թվերը։ Դրանք կարքային գումարելիների տեսքով ներկայացված թվեր չեն։ Հետեւաբար մենք կգրենք միայն առաջին եւ երրորդ տարբերակները։ 229872 259860 վażությունը 437 այգը համարոտագրել է խնդիրը ոնտացում կատարելով որոշ հաշվարկներ եւ լույսել այն մեկնաբանիր այգի կատարած աշխատանքը արան ունի 150 դրամ իսկ հայկը 50 դրամով ավելի նարեկ ունի այնքան դրամ Որքան արան ու հայկը միասին, որքան դราม ունեն տղաները միասին։ Արաննախ կազմել է համառոտագրություն եւ բարձել տղաներից յուրաքանչյուրի ունեցած գումարների քանակը, ապա լուծման մեջ <վեյ> Բոլոր երեք թվերը գումարել է իրար։ Վարժություն <վաշեխ> 438։ Առաջին արկղում կա 28 կիլոգրամ ցիրան, իսկ երկրորդում 8 կիլոգրամով ավելի։ Երրորդում 7 կիլոգրամով պակաս երկրորդից։ Որքան ցիրան կա 3 արկղերում միասին։ Երկրորդ արկղի ցիրանի քանակը իմանալու համար պետք է 28-ին գումարել 8 ստանանք 36: ապա 36-ից կհանենք 7 եւ կստանանք երրորդ արքի բառունակությունը 29 եւ վերջին հարցում 28-ին կգումարենք 36 կգումարենք 29: Հաշվիր այն 3 թվերի գումարը, որոնցից առաջինը 135 է, երկրորդը 124-ով մեծ է առաջինից, իսկ երրորդը հավասար է առաջինի եւ երկրորդի գումարին: Նախ կգտնենք երկրորդը: 135-ին կգումարենք 124։ Ստանանք 159։ Եվ քանի որ երրորդը հավասար է առաջին երկուսի գումարին, ապա 135-ին կգումարենք 159։ Եվ ստացված պատասխանը կարող ենք բազմապատկել 2-ով։ Եվ կիմանանք ընդհանուր 3 թվերի գումարը։ Կամ կարող ենք բոլոր երեք թվերը առանձին-առանձին գումարել իրար։ Վարժություն 439 արտահայտirr նշված միավորով 7 սանտիմետր 8 մմ mm, հավասար է 7 * 10 = 8 պատասխանը կգրեք ինքնուրույն 8 մետր 60 սանտիմետր mm, հավասար է 8 * 100 = 60 սանտիմետր 2 մետր 35 սանտիմետր հավասար է 2 * 100 = 35 20 սանտիմետր 6 մմ հավասար է 20 անգամ 10 = 6։ 3 40 մետր 40 սանտիմետրը հավասար է 3 անգամ 100 + 40։ 4 մետր 18 սանտիմետրը հավասար է 4 անգամ 100 + 18։ Չմոռանաք վերջում պատասխանից հետո գրել նշված չափման միավորը վարժություն 440 որ դրամանի շից քանի հատ պետք է վերցնել յուրաքանչյուր աղյուսակում նշված գումարը ստանալու համար դրա համար պետք է មាន նշված թվերը բաժանել նշված գումարների արժեքին օրինակ 5450 դրամ ստանալու համար պետք է առաջին օրինակը տրված է մենք պետք է 5450 ստանալու համար ունենալ 5 հատ 1000 դրամանոց 2 հատ 200 եւ 1 հատ 50 դրամանոց 10560 դրամ ստանալու համար մենք պետք է 10 հատ 1000 դրամանոց 2 հատ 500 դրամանոց 1 հատ 100 դրամանոց 1 հատ 50 եւ 1 հատ 10 դրամանոցներ։ 7860 դրամ ստանալու համար մեզ պետք է 7 հատ 1000 դրամանոց, 4 հատ 200 դրամանոց, 1 հատ 50 եւ 1 հատ 10 դրամանոց։ 12780 դրամ ստանալու համար մեզ պետք է 12 հատ 1000 դրամանոց, 3 հատ 200 դրամանոց, 1 հատ 100 դրամանոց։ 1 հատ 50 դրամանոց եւ 3 հատ 10 դրամանոց